Վերջապես, հարգելի բարեկամներ, ժամ տրամադրեցինք այս աղջնակի դիետայի մասին, սննդակարգի մասին որոշեցինք նկարահանել եւս մեկ անգամ, արդեն պատմել եմ։ Հիմա մեր Լիլիթը նախաճաշ չես անում, բրեքֆաստ չես անում։ Կյանքում բրեքֆաստ չի անում, ուտելուց էլ շատ ուշ է ուտում, 11-ի կողմերը, այսօր հենց էս է ուտելու, արդեն սկսել էր ուտել, ասացի սպասի, սպասի Լիլի ջան, նկարահանելու ենք։ Հետո ասա, որ ապուն ես էլ պատմում։ Ես ապով ինչ որ ուտում եմ, դնում եմ մեջը ու սպասի, բացեմ։ Սինեն պասվորդն ենչ համել։ Ինձ էլ պահում այն կողմի վրա է անում։ Չէ, սենց եմ անում, որտեղ մատով եմ բացում դրա։ Սկատաց լի անում։ Ես սենց ապա։ Անունը Լուզետա։ Սենց դնում ես, ասենք ինչ ես ուտում, սենց։ Ու քանի կալորիա էր ուտում, ասեցիր։ 900-ի մոտ էր, ասենք 1000-ի մոտ։ 1000-ից կարաս ուտես, 1200 չի, որ պետք է ուտես, 1500։ Նայած նո որ մենթեյն անեմ, այդքան պետք է ուտեմ։ Ուհ։ Որ ուզում եմ մնամ էսենց, պետք է 1200 ուտեմ, բայց չի։ Չի ուզում, ասենք ուզում ավելի, ասենք փոքրանա, փոքրանա, փոքրանա։ Հիմա այսօր ավոկադո toast-ը դնում ես այդ ափի մեջ, ինքը ասում է այսքանա։ Ու գիտես այդ օրը այդքան ունես ուտելու հլա ահագին ունես 1200 արդեն գտա։ Ո՞յթ հացա։ Մամայիս հացն է։ Մամայի հացով կարող եք 4 հատ ավոկադո toast ուտել, բայց չի ուտել ինքը։ Էս էս ուտելու 200 կալորիա դնաց։ Ուշուշ ուտում եք էլ, չէ՞, ուշուշ էս ուտում։ Հա։ Անթադ օրվա մեջ սնակ չի անում, բերանդ մի բան չես գցում։ Բայց կա օրեր, որ ուզում եմ բերանդ մի բան գցեմ, չիքփի եմ սարքում, բրասլս պրատ եմ սարքում։ Դե այդքո ճաշն է լինում։ Դե ես էլ ամեն օր այդ եմ ուտում։ Ամբողջ օրը սիսը, բան բրաս բրյուսելյան կաղամբը դնում ա ջերոց, աղոպղպեղ մի քիչ յուղ անում, բուսայի։ Դնում ա ջերոց, այդ իրա ճաշն ա, ու մի քիչ կանաչ աղցան։ Եթե ամեն օր նկարեի, ոնց որ բան հետաքրքիր չէ լինի, որտեվ էտ եմ ուտում ամեն օր։ Ճիշտ է։ Որտեվ սիրում եմ էտ եմ ուտում։ Սահմանափակ բաներ ա ուտում։ Օքեյ, լավ, հաց դեր ջուրը տել, ասա, ինչքան ջուր ես խմում։ Շատ։ Շատ ջուր։ Շատ ջուր եմ խմում, չեմ հաշվում, էտի չեմ հաշվում։ Բայց շատ ջուր եմ խմում։ Բայց գրած ա ափի մեջ ինչքան ջուր պետք ա խմես, ասենք։ Հա, գրած ա, բայց իմ չի, ինձ թույլ չի տալիս էտի։ Օքեյ, էքսերսայզը տել, ասա։ Էքսերսայզը, ոնց որ քայլում եմ, այդ է ամենալավ էքսերսայզը։ Ուրիշ բան չի անում, առաջ հեծանի վեր քշում, ռոլերը։ Հա, պետք է հեծանի վեսելի քշեմ։ Պտի, պտի։ Պտի քշեմ, ռոլերբլեյդը անում ես։ Իրականում ինչ ուզում ես, ինքը փոխել է իր ոնց որ lifestyle-ը իր ասած, որ հիմա արդեն գիտակցելով է շատ բաներ անում, հասկանում է, որ էս արեց, էս կերավ կամ չշարժվեց, ուրան չարեց, մի քիչ տարիքային բան էլ կա, որ խելքը վերջապես աշխատացրել է, որ ավելովա թեթևը զգա իրան, հապի զգա, չէ՞, դու գնաք իր սրտս, մաման ուտումա դու նայում ես։ Օքեյ, առավոտյան, առավոտ եթե համարենք, 12-ը չկա, մի հատ toast ա ուտում ավոկադոյով, իմնեք ուտես 2 հատ, չէ, ու մի բաժակ լավ ջուր ա խմում, այսօր սենց, հելը, որ ես հա։ Առավոտվանից փորձում ենք դասավորվել, տեղավորվել, խոհանից հավաքել։ Լիլին տատիկն էլ հնդկաձավար ա մաքրում, տատիս է, դիտես է, սիրուն դնդեր սկու տեղի մեջ, ինչ քիչ-քիչ քաշում է, լի, մաքրում է, լիսկում էր անում։ Մաքուր էր, էդ պետք անել տղտոտ չեր, ինքը հնդկաձավար ա մաքրում, այս որի չիս սարքում, ճաշի։ Սալատ եմ սարքում ես սրանում, սիրած սալատ։ Վերջն ա, հնդկաձավարով սալատների Պապանը։ Ցից կտաս ոնց է սա։ Ժողովրական փաշելու ես, չէ՞։ Մի քիչ յուղ դնում ես մեջը։ Այո։ Ոնց է դու ես ասում։ Սովորական ոնց երբում եք, տենց էլ ինքը երբում է, բայց խառնում է տարբեր բաներով, ցույց կտա ինքը։ Գրեչկա վիդեո ունես, ասենք գնանք նայենք։ Գրեչկա վիդեոն կդնեմ ներքևը կնենք։ Հա։ Ուղի սման է, որ այստեղ ա ծնվել մեծացել այդ ոնց են անում, մի քիչ բիզնես մայնդեդ ա, մտածում ա այդ րոպեին, օքեյ, այս հղումը կարելի ա տակ դնել, այս րոպեին այս կարելի ա ցույց տալ։ Հա, հա, սիրտս։
Okay, դու հետ ես մաքրում, եթե ծորեն էի մաքրում, ալյուր պետք է ավան, որ լիլիթիս համար հաց թխեն, իր սանդվիչների հացը, լիլիթը հիմա ոչ մի դրսի հաց հաբուրգերեն չի, հետ էլ ասա, որ հաց չեմ էլ սիրում, մամայի հացից հետո, հիմա այդ էլ ահանել։ Մամայիս հովիտը մոտոն։ Մամայիս հովիտը։ Համորեն էլ համարը չես ուտոն։ Երեխեն ինքնական որոշելա ամպրոպա, անձրևա, պետք է գնար հեծանիվ կշեր։ Ինչ է արքայի ժամը չի հել։ Եվ որ ես տանը չեմ, լիլիթի մոտ են բոլորը վազում, հենց ես տուն եմ գալիս, մորանում են ասմա, դուք մորացել հիկ, որ ես էի ասումա ձեր մաման։ Ձեք էնքան շատ այն սիրում ավոնցել բան անում, ոնցել ես գալիսա մոտ ես, մամայի մոտ եմ կնում, մե գալիսա շատ իրականում ինչքան էլ որ ասում եք սնվելը, ինքը հիմա լուսինին առավոտյան, ճիշտ է, եթե եղանակը լավ չի, պապաս հատան, պապաս Հայաստանից գալիս, պապան հատանում կամ առնակը, բայց ինքը արթնանում ավենցանց կես, լուսինին կեր ժամ քայլում ոտքով տանում է, չէ 20 րոպե ես քայլում։ 20 րոպե, հետո կարող ասեմ դալերի մտնեմ, քայլեմ մի քիչ, քայլեմ ես որ մտավ, հանուտ մտնելով առևտուր անելում գալիս է, հաստատ օրվա մեջ մի 40 րոպե քայլում է, այդ էլ նշանակությունի։ Ու լինում է, որ մտնում եմ խանութ ու մնա քայլում եմ։ Հենց ենց մտնում է, որ քայլի ճիշտ, ասեն փողոցում քայլելուց հոգնել է, հետո փողոցում քայլել ես կան ապահով չի մեկ-մեկ, չէ, խանութում կարելի է, հա, բայց դա շատ մարդիկ ունեն մոտ, որ քայլեն։ Հա, դա դուք պապիկները, ասենք մանավան թոշակարները, ծարդնում են իրանցիրի, նախաճաշկը ուտում են, ու գնում են մոտ քայլելու, մարձան։ Հա, լիսինի հետ է գնացել էր եք քայլել, դանակով ակայլում, դանակ է ունի թեյզր հել ունի, որ հանկարծ մեկը հարցակվի բանի տանք։ Ինքտո լուսին, ես չի գիտեի, որ դանակ ունի, ինքտո լուսին արդեն ուշ է, երկուն է հետ էին գալիս, մեկ էլ ուղում ճանորդին մտնում ա, ուշ ոտանակ ես ես տվեք ձեր փողերը, ասում այլեսին էր ասմա, ինչ մնացել ա մոտներդ էտ փողերը տվեք, երկուսում գզացելի։ Սենց եմ բրնում, տանակը, սուր ասենք շոր եմ հակնում, սենց հալինում, որ մարդիկ իմանան։ Որ պաշպանված չես էլ կարով ասել, նստեք տունը մի շարժվեք, մի գնացել, բայց մենք անհանգիստ բնավորությամբ արդեն անհանգիստ ենք, արյունով հայ ենք, չեղաստեղից արդեն կմնավա է գնացել, դրոպ է ուշացավ, բայց երիք, որ դանակով տեսա, տասնութ է լրացավ, արդեն ինքնապաշտպանության համար իրավունք ունես, հա, ու հետա այդ դանակ ունենաց։ Հա, լայսինց պետ չի, զենքի նման չի։ Հա, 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 հանգիստ ենք, երեխ են դանակ ունի, թե զրա ունի, բանասող չի։ Իրեք հելիս ես գրպանիս մեջ նոզենք, սկի դանակը երեխեքի մոտ չեմ ուզեն։ Չէ, չգիտեմ ոնց բաց են, պապան էլ չգիտեմ։ Ամուսնից վերսել միրա խորձում էր բացար, սենց վերսել ուշտ։ Իլիտիս շատ բան աղջիկա, համ կմտացիս նոր պիկա է սենց ենել, բայց շատ դանակ ունեմ։ Դանակ ունի, լուսինն էլ ատեց, ու մի տարիքում դու էլ լուսինի պես շատ տղայական, տղաների հետ են մենակ խաղում,
բաներն Blade Lady կռիվները հիշում ես հավաքած գալիս էր։ Հա, չէ, չեն գողացել, վերցրել էր։ Երեխեքի ձեռքից խաղալիքները հավաքում էին, որ դպրոց տանել չի կարելի այդ խաղալիքները։ Blade Lady-ա ի՞նչ, հա։ Վերևը պահում էին։ Պահում էին ինքդ պահած տեղից։ Վերցրի։ Հա, բայց հետ դրեցի տեղը։ Հետո հա, հետ էր դրել տեղը, երբ որ բարկացանք ասեցին, բերել է տուն, ոնց որ ճառերը կարդացին, մնացին սիրուն հետ էր դարել տեղն էր դրել։ Բայց ասածս որ շատ բանով էր, ասենց ինքը իրան բան, ու ինքը Լուսինը, որ մտածում ենք, թե կա համես դա էս այնա, պապան որ հարցնում էր, ասում էր, դե ոնց որ շատ չի խոսում, շատ չի բացվում, Լուսինը շատ փակ երեխա է։ Ամուսինս հետ է խոսել, հա կարող է դպրոցում քեզ բան են ասում։ Հա, ով որ ասում էր, հարցերը ես արդեն լուծել եմ։ Խոսքով ինքը շատ Լուսինի լրտնել արդենց։ Մի խոսքով տենց ենք ասել, որ լինեն, որ ոչ մեկ իրանց մազին չկպնի։ Որտեղ էստեղը տենց է, էստեղ քեզ եթե չես ու բոլոր տեղերն էլ տեսան, եթե կկարողանում են քեզ խեղճացնել, արդեն ավելի շատով կգան խեղճացնել, բայց որ ոդկդ տրորեցին, դու մի հատ քացով իրանց տրորեցիր, էլ չեն մոտենա։ Արնակնել է ինձ աշխանում։ Նույն առնակի ձե առնակը ուրիշ ձևով անցանք, բայց անցանք, այնքան ավելի բարդ էր։ Բայց հա դպրոցը է դա։ Դպրոցից դուրս եկա դանակ։ Հա դպրոցից արդեն ավարտես դպրոցը, դանակը առավ երեխան։ Լրի գիտի ձևերը։ Ինչ իրավունք ունի, ինչ չունի։ Հա նայել էի։ Ճիշտ է, դեռ որ նստածեցի 18-ից լրացավ նոր առա։ Այդ բանը թեյզերը որ եկավ մերը, ասում ի՞նչ, ի՞նչ կա։ Ինչ ասում ես նայեցի, 18-ը որ լրանում է, արդեն իրավունք ունես կոմոդ քեզ պաշտպանելու համար։ Մի խոսքով, այդ էլ է տենց Լիլիթից հեռու։ Այո։ Կոշիկները սիրուն հանում է, որ բաներ են դեղադրում, նոր բարձրանում է աթորը հացուտելու։ Այսօր հնդկաձավանի մենյու է, մենց ստացվեց բոլորում նույն դիետան են անում։ Ո՞, առանձին շատում ես, մամայի օրացույցի վրա, չէ՞։ Հա, օրացույցի վրա, որ տեսնի, որ մամա ինձ մեծ ինչ դիետա է անում։ Ես կողմ մանես դնում, 1000 էս մեջը դնում, չէ՞։ Պամիդոր ու հնդկաձավարն չլավ, նա ես էլ սրա դիետայից անի այսօր։ Օքե, դուք էս եք անում։ Ուխույտ եմ ես քեզ։ Բեկիկը մի քիչ անհանգիստ էր այսօր, տեղ տվեցի, հիմա լավ է։ Ոնց էլ կամ գլաններներ, կամ ատամ է, բերաններ ցույց տալիս։ Ցավազրկող տվեցի, քնեց մի քիչ, ապերին էլ տեսավ, ցավերը մոռացավ, իրար գրկեցին, ոնց որ էի վաղուց չէին տեսել։ Գերավերջացեցի։ Ջուր, դուստիկը տամ, տամս։ Դե կարքան չսամ։ Պապայնել ես չէ տալիս։ Նամակ եմ պատասխանում, կարևոր։ Final touch։ Եթի բանը։ Ո, բան կարասյան ես, հատոք քո ուտելիքների քուկին շոուն է։ Հա։ Քո ինքը մի քանի բան ունի հորինած, ինքը հենց ես իրա դիետայի հետ կապված ներա շատ բարդ մի քանի բաղադրիչից կխորացան ալիքին բան անենք լի։ Սվենք։ Օքեյ։ Նյուղ չդրեցի։ Ո՞ դրեցի։ Չէ, չեմ ուզում ուտեմ հիմա։ Ինչու մի բանի ախորժակ եմ բան, բայց լավ չեմ հիշում ինչի։ Սանանը բացել եմ, տեսել եմ, բայց չեմ հիշում։ Ես մաքրում եմ ոնց որ իրանից հետո։ Արա քեզ ձուկեր կարամանեմ, գիտես։ Ձուկ ու արնակ հավ ուզեց, հավի կրծքամիս ունեմ, կամ էլ կհամեմեմ այդ ուտեկեսի հետ ուջիրի սենց միսիկները։ Անյուղ թավայի մեջ բան եմ անում, հլավ ալին, մի քիչ ապխտում եմ տարբեր համեմունքներով, յուղն ու բուսայով, ու տապակում եմ։ Մի քիչ էլ, աղու պխտը, ու է, բլակը պրչեց անում։ Հաղարեցի։ Տեսք ունի։ Կշտացնող հենց արդեն ճաշ է, չէ՞։ Ցամաթը մի տեղ, փլավը մի տեղ, ճարս խառն դառնա լավա սալատ։ Ուխ, նա ծանոթ ոչի ցամաթ է ստանում։
Անկանցի որ տակ փլավը Սառա աղցանի հետ են խառնում, այն համով է իրար հետ այդ տակ քու Սառը։ Էդ տենց համ սախ Սառատներ էլ տենց մանում են որ բան ջերմ։ Ինչ անում է ջերմոցի մեջ խորովում, հա։ Ու փլավը վրա է լցնում։ Սալատի վրա է լցնում այդ խորոված բանջարեղենները։ Ախոժակ էս բացում զորուղին։ Ըստի հանգիստ կեր արևս։ Ես ակն ուստեմ հավաքեմ նո։ Կամերայի համար մի քիչ հավաքեմ։ Look at me, inside. You look cute. Ինչ դիրան ես ասում։ Inside. Looks like it's very hot outside today. No, նոր արև դուրս եկավ մեզ մոտ այսօր Instagram-ով դրեն կարկուտեր ինչ որ տեղերում անձրև Ներնու այքով էս է կորա։ Երիտե պետք է քայլեր, անձրև էր չքայլեց։ Հիմա արևա դուրս եկել գնում ա քայլի, մենք էլ հանգստանում ենք, ասեմ որ այսօր դուրս չենք գա։ Այսօր հանգստյան օր ա։ Քայլես երկու 30 րոպե քայլելու ա երաշտություն ապաշտպան անելու։ Զենտա, օքեյ, հանգիստ ենք։ Բայ։ Bye pickles. Bye. Guys, that means close the sandwich bread when you're done. Exactly. Asma sandwich hatsi tu banu ba to Իրան գտում են, իրան բաց են թողում, չորանումա ես թափում եմ։ Ով ա կերել վերջինը։ Հարկայ վիճակը, թակավորն ա։ Okay, if you do it again, I'm not buying bread ever again. Այո, you better. Ասա որ սա ստոպ են ձանց էլ հաց չեմ առնել, իրա սանդվիչի հաց էլ նա։ Կարոն ու սենյակի սանչ ու պան։ Տար սենյակի մեջ պայ, բատ հացերը։ Սանդվիչի հաց առնում, իպոր ամեն սեր հաց առնում սանդվիչի, բայց ասում եք ավ, ախր, Ես սանդվիչի հացը, որ սանդվիչի հաց թխես, ես էլ չեմ հասցնում սանդվիչի կոնկրետ հաց։ Խոսքով դա մեր ընտանեկան բաներն է, խառը պատմություններն է։ Ես որ թխում եմ ուտում սանդվիչի հաց, բայց որ չեմ հասցնում թխել, այն մյուս ֆրանսիական հացերը մատնակարշը տենց առանձնապես իրան չի ուզում։ Աշտի Ադամ խանելի գնացիր։ Այսօր երբի վերջ չէ սիրտս, այսօր բա։ Հետո այսօր կինոյի բան ունեն իրանք, movie time ունեն իրանք մյուս տատիկի հետ։ Դա, դա բան չի կուտում, չէ, սնակ չէ կան։ Սնակ հանում ենք, ասենք խնձոր, կանֆետներից ունենք։ Անշաքար կանֆետները։ Ահա։ Ես տատիկական կանֆետներ ասում եմ։ Օքեյ, սիրտիկս, մեր պատը բանանակ պապայի համար։ Ես դու եմ գնաց։ Այդ ես ու հավաս է կոլեկտիվով։ Հանգիս ուզում գնաց։ Ոկի գնաց, հող համար հանգիս գնաց։ Բայ, ու արկաց է թանց։ Նո արկա, ինչ ես կարող տղել։ Ես այդ ուղեի պար։ Ես անձրև ագալուկ, ամպրոպ կարող ալինի արկա։ Մինից օկե ավոր չուրջ մի բայց ուշ։ Ուշաբի։ Ես լայի արկանում։ Ահա սիրտի քաջի։ Mom, you look at the weather, it can be sunny. No, I'm on the laundry. Look, look outside. Ավելի դավա չպատմեք, ինչ տեսնում ուտում ա, ինչ կալի ա, ուտել մեր ենձին ուտում ա։
Ինչ քնի արա, ես խոսում եմ ինչ շուտ է ուզախնում։ Չէ՞։ No, look at that. Սա բանը մերեկ է շուտ։